Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանն այսօր ընդունել է Հայաստանի հանրապետության առողջապահության նախարարության պատվիրակությանը նախարար Արմեն Մուրադյանի գլխավորությամբ։ Ինչպես հայտնել է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, հանդիպմանը քննարկվել են ադրբեջանական ագրեսիայի հետևանքով վիրավորված զինծառայողների և քաղաքացիների բուժման հետ կապված մի շարք հարցեր։ Երկրի ղեկավարը բարձր է գնահատել հայաստանյան բժիշկների ներդրումը վիրավորներին օգնություն ցուցաբերելու և նրանց շուտապույտ ապակ հինման գործում։ Հանդիպմանը մասնակցում էին ԼՂՀ առողջապահության նախարար Կարինե Աթայանը, պաշտոնատար Այլ Անզինգ։ Ընդհանուր առողջապահական համակարգերի համադրելի աշխատանքի և բժշկական պարագաներով դեղորայքով ապահովվածության, բժշկական ներուժով ապահովվածության մանրակրկիտ քննարկել ենք նաև ընդհանուր համաճարակային խնդիրները, վերահսկողության հետ կապված խնդիրները և առհասարակ իրավիճակից դուրս առողջապահական մի շարք այլ հարցեր։